Ուկրաինայում լարված վիճակը պահպանվում է, երկրի խոշոր քաղաքներում մարտեր են ընթացել, լսվել են օդային տագնապի ազդանշաններ։ Կիևի հյուսիսային, արևմտյան և հարավարևմտյան ծայրամասերից գիշերը հաղորդումներ են ստացվել կրակոցների և պայթյունների մասին։ Կիևի իշխանությունները բնակիչներին հորդորել են փողոցներ դուրս չգալ, քանի որ քաղաքում մարտեր են ընթանում։ Նշվում է, որ մայրաքաղաքի կամուրջները գտնվում են ուժեղ հսկողության տակ։ Մարտական տեխնիկան և Ուկրաինայի զինված ուժերի ջոկատները հերթապահում են։ Ուկրաինայի ներքին գործերի նախարարության տվյալներով Կիևում գիշերային հարձակման արդյունքում վնասվել է Բրեստիայիսկայա մետրոյի մոտ գտնվող կամուրջը։ Առավոտյան հրթիռներից մեկն ընկել է Կիևի Լոբանովսկի թաղամասի բարձրահարկ բնակելի շենքերից մեկի վրա։ Թաղամասը գտնվում է Ժուլյանի օդանավակայանի մոտակայքում։ Կիևի քաղաքապետը հայտարարել է, որ հրթիռը ոչնչացրել է 17-ից 21-րդ հարկերը, նախնական տվյալներով կան վիրավորներ։ Ուկրաինայի մայրաքաղաքում փակեն առևտրի կետերը, դադարեցվել է մետրոյի աշխատանքը, այն ծառայում է որպես ապաստարան։ Քաղաքի մետրոպոլիտենը հայտնել է, որ կայարաններից մեկում երեխա է ծնվել։ Ուկրաինայի առողջապահության նախարար Վիկտոր Լյաշկոն հայտարարել է, որ պատերազմի սկզբից զոհվել է 198 քաղաքացիական, այդ թվում 3 երեխա։ Եվս 1115 մարդ, ներառյալ 33 երեխա վիրավորվել է։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին վաղ առավոտյան Կիևից տեսաուղերձ է եղել քաղաքացիներին և կոչ արել չհավատալ լուրերին, որոնց նպատակը խուճապ տարածելն է։ Զելենսկին հորդորել է միջև վերջ մնալ ու պայքարել Ուկրաինայի համար։ Կեղծ տեղեկությունները հիմա շատ են, որ ասում են պետք է զենքերը վայր դնել, հանձնվել ու տարհանվել։ Ես այստեղ եմ ու ասում եմ, որ զենքերը վայր չենք դնելու ու պաշտպանելու ենք մեր հայրենիքը, որովհետև մեր զենքը ճշմարտությունն է։ Ռուսաստանի պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինը հայտնել է, որ Ուկրաինայի նախագահը հապճեպ լքել է Կիևը և մեկնել Լվով։ Վոլոդինը նշել է, որ Զելենսկին 3 Ուկրաինայի մայրաքաղաքում չի եղել, իսկ այն տեսանյութերը, որոնք նա հրապարակում է սոցիալական ցանցերում, նախապես տեսագրվել են։ Նրա խոսքով նման տեղեկություն է ստացել Գերագույն Ռադայի պատգամավորները, ովքեր փորձել են Կիևում հանդիպել պետության առաջնորդի հետ, սակայն նրանց հրավիրել են Լվով։ Ավելի ուշ Զելենսկին ևս մեկ տեսաուղերձ է հրապարակել։ Սկսեմ լավ լուրից, մենք դիմավորեցինք և աջողությամբ հետ մղեցինք հակառակորդի գրողները։ Կիևը և մեր մայրաքաղաքի շուրջ առանցքային քաղաքները վերահսկվում են մեր բանակի կողմից։ Նրա խոսքով Ուկրաինայի յուրաքանչյուր քաղաքում ռուսական զորքերը կոշտ հակահարված են ստանում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը նոր տվյալներ է հաղորդել Ուկրաինայում ընթացող մարտական գործողությունների վերաբերյալ։ Գիշերվա ընթացքում ռուսաստանցի զինվորականները թևավոր հրթիռների օգնությամբ հարձակվել են Ուկրաինայի ռազմական ենթակառուցվածքների վրա։ Դոնեցկի և Լուգանսկի հանրապետությունների ռազմական խմբավորումները Ռուսաստանի զինված ուժերի կրակային աջակցությամբ մեկ օրում ընդլայնել են հակառակորդի պաշտպանական տարածքների ներխուժումները և շարունակում են զարգացնել հարձակողական աջակցություններ։ Լուգանսկի ժողովրդական հանրապետության զորքերի խմբավորումը առաջ է անցել 30 կիլոմետր խորությամբ և գրավել Բախմուտովկա և Գրեչիշկինո բնակավայրերը։ Դոնեցկի ժողովրդական հանրապետության կազմավորումներն ու զորամասերը առաջ շարժվելով Նովոմայեսկոյեի ուղությամբ առաջ են գնացել ևս 6 կիլոմետր։ Ազգայնական գումարտակները նա անջելով պայթեցնում են էլեկտրական ենթակայաններն ու իրենց հետևում գտնվող գետերի կամուրջները։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչը հայտարարել է, որ ռուսական բանակը վերահսկողության տակ է վերցրել Մելիտոպոլ քաղաքը։ Նա նաև թարմացված տվյալներ է ներկայացրել ոչնչացված զինտեխնիկայի և ռազմական ենթակառուցվածքների վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ Ռուսաստանի զինված ուժերը խոցել են Ուկրաինայի ռազմական ենթակառուցվածքի 821 օբյեկտ, դրանց թվում 14 ռազմական օդանավակայան, 19 հրամանատարական կետ և կապի կենտրոն, 24 S-300 և ՕՍԱԶ զենիթահրթիռային համակարգեր, 48 ռադիոլակացիոն կայան, խոցվել են 7 մարտական ինքնաթիռ, 7 ուղաթիռ, 9 անոթաչու դրչող սարք, ոչնչացվել են 87 տանկ և այլ զրահատեխնիկա, 28 բազմակի հրթիռային կայան, 118 միավոր հատուկ ռազմական մեքենա։ Ռուսաստանի ռազմածովային ուժերը ոչնչացրել են Ուկրաինայի ռազմածովային ուժերի 8 ռազմական նավ։ Այս ընթացքում հազարավոր ուկրաինացիներ շտապում են լքել իրենց տները։ ՄԱԿ-ի փախստականների հարցերով Գերագույն հանձնակատարի գրասենյակից հայտնել են, որ առնվազն 100 հազար մարդ արդեն հեռացել է Ուկրաինայից։ Նրանցից շատերն արդեն հատել են հարևան երկրների Մոլդովայի, Ռումինիա և Լեհաստանի հետ սահմանը։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում Ռուսաստանը օգտվել է վետոյի իրավունքից և արգելափակել մի խումբ երկրների ներկայացրած բանաձևը, որը դատապարտում էր Ուկրաինայում Ռուսաստանի հատուկ ռազմական գործողությունը։ Բանաձևի նախագծին կողմ են քվեարկել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 11 անդամներ։ Ձեռնպահ են մնացել Չինաստանը, Հնդկաստանը և Արաբական Միացյալ Էմիրությունները։ Այժմ բանաձևը կփոխանցվի ՄԱԿ-ի 193 անդամներից բաղկացած գլխավոր անսամբլեային։ Նրանցից ոչ մեկը վետո իրավունք չունի, սակայն մարմնի որոշումը նույնպես պարտադիր ուժ չի ենթադրում։
Բանաձևի նախագծով առաջարկվում է Ռուսաստանին անհապաղ հրաժարվել Ուկրաինայի, ինչպես նաև ՄԱԿ-ի ցանկացած պետության դեմ ուժի կիրառումից և առանց նախապայմանների ուժերը ամբողջությամբ դուրս բերել։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։